վերջին։ Օնանանյան դեռևս տարեվերջին այլ հացը։ Դեռևս տարեվերջին ՊԿ-ը հայտարարեց եւս մեկ անգամ հայտարարությամբ հանդես եկավ հորդորելով շոու բիզնեսի ներկայացուցիչներին հայտարարել եկամուտն եւ վճարել հարկերը։ Այս պայծրությամբ արձագանքներ կան թե ոչ եւ այն տեղեկատվությունը, որ արդեն իսկ շրջում են տեսուչներ սրահներով եւ հորդորում են եւ ուսումնասիրում են թե ով ինչքան եկամուտ է ստանում, հա ճիշտ են այդ տեղեկությունները եւ ճիշտ է որ ասել եք Թաթային ձեռք չենք տալի Թաթան մերն է։ Թաթան կարծում եմ համազգային է, ոչ միայն մերն, այլ բոլորինն է, բայց եթե դուք կարծում եք, որ ինքը ավելի արտոնյալ է մնացածների համեմատ հարկեր վճարելու չվճարելու առումով, ոչ, այդպիսի հայտարարություն չի եղել եւ չի կարող լինել, ոչ մեկ արտոնյալ չեն։ Դա այդ մասով։ Երկրորդը, ընդհանրացիկ հսկողական գործառույթներ, այո, իրականացնում են մեր աշխատակիցները, այդ թվում նաև այցելում են ռեստորանային համալիրներ, այդ կազմակերպություններ եւ հորդորում են, որ եթե լինում են հավաքույտներ, իրենք սահմանված կարգով ձևակերպեն այդ անձանց աշխատանքը։ Այո, այդպիսի գործառույթներ լինում, դրանք հորդորի տեսքով են լինում։ Այո, մենք ուզում ենք, որ շոու բիզնեսը հարկվի, բայց նաև շոու բիզնեսից էլ ենք այդպիսի ազդակներ ստանում, այո, իրենք էլ դեմ չեն, որ դա լինի։ Մենք կարծում ենք, որ պետք է մոտակա ժամանակներում որոշակի քննարկումներ ունենանք եւ իրենց ուղղորդենք այն ճիշտ ճանապարհը, որ իրենք պետք է իրականացնեին դեռևս տարիներ առաջ։ Բայց հանրային քննարկման եւ հանրային, այսպես ասած, փոխադարձ համաձայնություն մենք պետքա ձեռք բերենք եւ ոչ մենակ շոու բիզնեսի։ Մենք շոու բիզնեսին բազմաթիվ առիթներ եմ ունեցել ասելու, շոու բիզնեսին մենք մատնանշեցինք, որպիսի հարկեր վճարելու մշակույթ կերտելու առումով մշակույթի գործիչները մեզ օգնության գան։ Սա է եղել։ Այս պահի դրությամբ ճիշտ ասած ունեմ 10 օր առաջվա տեղեկատվություն, դեռևս անձնավորված ամփոփ հաշվարկներ չեն ներկայացրել, բայց եթե չեմ սխալվում, մինչև մարտի 15-ն է եկամտային հարկի ամփոփ տարեկան հաշվարկ ներկայացնելու վերջնաժամկետը, այսինքն դեռևս մարտիկ ունեն ժամկետ։ Եվ Պարոնյանյան մաքսային ձևակերպումների Շատ ճիշտ են ասում, բարեգործական համերգներում, եթե իրենք չեն վարձատրվել, բնականաբար ոչ մեկ չի ակնկալում, որ իրենք պետք է եկամտային հարկ վճարեն։ Առանց անուններ տալու, այս պահի դրությամբ այսպես ամենաշատ եկամուտ ստացող երկչի, հա, եկամուտ ինչքան է մեկ ամսվա։